Հրատապ լուր, կաթողիկոսը վթարից հետո Գրիգոր լուսավորիչ հիվանդանոցում է։ Տելեգրամյան ալիքը հայտնում է, րոպեներ առաջ ցավալի դեպք է տեղի ունեցել, ամենայն հայոց կաթողիկոս Նորին Սուրբ Օծություն Գարեգին բն այսօր վթարի է ենթարկվել հայ առաքելական եկեղեցուն պատկանող Մերսեդես S-դասի մակնիշի ավտոմեքենայով։ Դեպքը տեղի է ունեցել Էջմիածին Երևան ավտոճանապարհի 24-րդ կիլոմետրին։ Կաթողիկոսն, ինչպես նաև նրա վարորդն ու երկու բարձրաստիճան հոգևորական տեղափոխվել են Երևանի Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Բարեբախտաբար նրա կյանքին վտանգ չի սպառնում, երեք անձանց վիճակը բժիշկների հավաստմամբ բավարար է։ Առաջին բուժօգնությունը ստանալուց հետո պացիենտները տեղափոխվել են մասնավոր հիվանդանոց։ Պաշտոնական աղբյուրները հրաժարվում են որևէ տեղեկատվություն տրամադրել։ Վթարը տեղի է ունեցել զուգահեռ գոտում բեռնատար մեքենայի անսարքության պատճառով։ Կաթողիկոսի մեքենան բախվել է բեռնատարին և կողաշրջվել։ Մեջբերման ավարտ։ ՀՀ-ի ներքին տականքների պատվերով ինչ-որ երևույթներ են հավաքվել ՀՀ ԱԳՆ շենքի մոտ։ Հայկ Թորոյան։ ՀՀ-ի ներքին տականք շների պատվերով ինչ-որ երևույթներ են հավաքվել ՀՀ ԱԳՆ շենքի մոտ և հայրենասերի կերպար ընդունած մեղադրում են ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանին, որ Թուրքիայի ԱԳՆ նախարարի հետ բանակցություններ է տանում և փորձում է առանց պայմանների խաղաղության պայմանագիր կնքել, ի վերջո Հայաստանը տարածաշրջանում կղզու կարգավիճակից դուրս բերել։ Ցավոք, այս երիտ տականքները պատկանում են այն զանգվածին, որոնք Աստված մի արած է, եթե նոր պատերազմ լինի, առաջինն են մտնելու մկանցակը և ամեն օր այդ ցակից ՖԲ-ի իրենց աջերում գրելու են, թե քանի զինվոր մահացավ, ու մեղադրեին իշխանությանը, որ ինչու Թուրքիայի հետ բանակցություններ չվարեցին, որպեսի պատերազմ չլինի։ Նույն տականքները կրկնելու են, որ ՀՀ-ում դիվանագիտություն չկա։ Ես չեմ հասկանում, ինչ են ուզում այս տականքները և ինչու են իրենց դրել ՆԱՏՕ-ի բանակի տեղը, ախր ինչքան կարելի է երկրի տականքներին հանդուրժել, չէ՞ որ դիվանագիտությունը հենց դրա համար է, որպեսի խաղաղ ճանապարհներ փնտրեն, հանդիպումներ ունենան դիվանագիտական ժպիտներով ձեռք ձեռքի սեղմեն և պատերազմներից խուսափեն։ Եվրոպական երկրները դարերով միմյանց հետ նամիներ են եղել պատերազմել և միմյանց ոչնչացրել են, բայց ի վերջո դիվանագիտությունը այնքան է զարգացել, որ գերմանացին և անգլիացին դարձել են եվրոպական մասնիկ։ Ախր այս դաշնակա ռոբական տականքներին ոնց բացատրենք, որ մենք չենք կարող Թուրքիան և Ադրբեջանը հանել տանել դնել Ֆրանսիայի և Շվեյցարիայի տեղը, Ֆրանսիան և Շվեյցարիան էլ բերել Թուրքիայի և Ադրբեջանի տեղը։ Ի վերջո, եթե չլինեն տետատետ բանակցություններ, ապա պետք է լինեն պատերազմներ, և միթե դա մենք ուզում ենք, եթե պատերազմ ենք ուզում, ապա ԱԳՆ-ի շենքը քանդենք և Թուրքիային պատերազմ հայտարարենք։ Ժողովուրդ ջան, անկեղծ արդեն իմ ներվերս էլ չի հերիքում, այս տեսակ վիժվածքների ձեռքը, ասում են մեղուներն իրենց ժամանակը չեն վատնում, որ ճանճերին ապացուցեն, որ մեղը ավելի լավ է, քան կեղտը։ Հիմա սրանց ինչքան ուզում ա բացատրես, միևնույն է, իրենք պնդելու են, որ ճիշտը ճանճն է։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք և ամենուրեք պետք է պարոն Միրզոյանին աջակցենք։ Ընդդիմադիրներն անհամերաշխեն ու մասնատված սպասում են ռուս-ուկրաինական պատերազմի ավարտին, հրապարակ օրաթերթ։ Հրապարակ օրաթերթը գրում է, ինչքան անհամերաշխ ու մասնատված են իշխանության մեջ գտնվողները, իրար հանդեպ թշնամաբար դրամադրված ինտրիգներ հյուսող, նույնքան անհամերաշխ և մասնատված են նաև ընդդիմադիրները, հատկապես ԱԺ ընդդիմությունը, ընդ որում հակասություններ կան ոչ միայն երկու ընդդիմությունների խմբակցությունների միջև, այլև խմբակցությունների ներսում։ Հատկապես պարակտված է ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունը Հայաստան Դաշինքը, որտեղ մի շարք թևեր են առաջացել, լիքը դժգոհություններ կուտակվել, մի մասը դժգոհ է իրենց պասիվ և գրավորականությունից, մյուսները դժգոհ են առաջնորդից, որը չի կառավարում թիմին, երրորդները դժգոհ են խմբակցության ղեկավարից, և բոլորով սպասում են ռուս-ուկրաինական հակամարտության ավարտին, որի ելքից է նաև կախված Հայաստանի ճակատագիրը։ Ոստիկանություն։ Իհարկե, այս գործընթացը առանց թերությունների չի անցնում և առանց բարդությունների չի անցնում, և նույնիսկ երբ որ հուլիսին պիտի նախատեսվածի նման գործարկվեր Երևանում, մայրաքաղաքում բարեկային ոստիկանությունը, մեծ հարց էր, թե արդյոք այդ որոշումը կայացնենք, թե ոչ, որովհետև տեխնիկական բազմաթիվ հարցեր կան, որոնք այդ պահի դրությամբ լուծված չէին, բայց մենք, ես հիմա հետադարձ շատ ուրախ եմ, որ մենք այդ որոշումը կայացրեցինք, որովհետև իսկապես սկսած ամենատարբեր տեխնիկական թերություններից, բայց մեծ հաշվով ակնհայտ է, որ այս բարեփոխումը իրեն արդարացնում է։ Մենք Շիրակի և Լորվա մարզուի հետ կապված էլ անթերի չէ, կան որոշակի տեխնիկական բարդություններ, բայց մենք վստահ ենք, որ ապրիլին կգործարկենք Շիրակի և Լոռու մարզում
բարեկային ոստիկանությունը, բայց պատմությունը սրանով չի ավարտվում, հաջորդ փուլով բարեկային ոստիկանություն ներդրվի Տավուշի, Կոտայքի, Գեղարքունիքի և Արագածոտնի մարզերում։ Եվ հիմա արդեն ոստիկանության կողմից տարածվել է հայտարարություն հավակնորդների մրցույթ, այսինքն ընդունելություն հայտարարելու վերաբերյալ, և պետք է ասել, որ ի տարբերություն առաջին մրցույթի, արդեն հետագա մրցույթներին մենք ունենում ենք ռեալ մրցակցություն հավակնորդների մեջ, մեկ տեղի համար արդեն մի քանի հավակնորդներ կան, և ես հիմա ուզում եմ հետևյալը արձանագրել, նաև այս ամբյոնի չնայած ոստիկանությունը տեղեկատվությունը տարածում է, բայց ես նաև շատ կարևոր եմ համարում, որ իսկապես տեղեկատվությունը բոլոր հնարավոր շահառուներին հասանելի լինի, դա ինչ տեղեկատվություն է, առաջինը, որ բարեկային ոստիկանությունում ծառայության անցնելու համար պարտադիր չէ նախկինում ոստիկանությունում աշխատած լինել, այսինք ցանկացած ոք, ընդ որում դրան ավելացնեմ, որ պարտադիր չէ նաև բարձրագույն կրթություն ունենալը, որովհետև մինչև բարեկային ոստիկան, բայց մենք կրթական հատված ամենևին չենք թերագնահատում, մարդիկ ընդունվում են, դասընթացներ են անցնում, որակավորման քննություն են հանձնում, և այդ որակավորման քննությունը հանձնելուց հետո անցնում են աշխատանքի, և որ կարևոր է, հետագայում էլ նրանք, մենք այդ մեխանիզմները մշակել ենք և կշարունակենք մշակել, բարեկային ոստիկանությունում ծառայական առաջ խաղացում ունենալու համար նույնպես էլի ոստիկանական ակադեմիայում իրենք նորից վերապատրաստում կանցնենք, այսինքն այս առաջին և վերջին քայլը չէ տարումով, մարդկանց առաջ կարիերայի որոշակի հնարավորություն է բացվում, բայց ես հիմա ուզում եմ ուրիշ բանի վրա մեր ուշադրությունը հրավիրել, արդեն ասցինք, որ ոստիկանությունում ծառայողների համար չէ միայն մրցույթը, ցանկացած ոք, ով ունի միջնակարգ կրթություն, կարող է այդ հավակնությունը ցուցաբերել, բայց ես հիմա ուզում եմ այլ խնդրի վրա մեր ուշադրությունը հրավիրել, և հիմա, քանի որ ընդունելությունը Տավուշի, Կոտայքի, Գեղարքունիքի և Արագածոտնի մարզում է, ես ուզում եմ կոչ անել, որպեսզի կանայք նույնպես ակտիվորեն մասնակցեն այս գործընթացին, որովհետև իհարկե մենք և Երևանում, և Շիրակ և Լոռվա մարզերում ունենք կին պարեկներ, բայց մենք կարծում ենք, որ պոտենցիալը շատ ավելի մեծ է, և ես ուզում եմ կոչ անել, որ կանայք Տավուշի, Կոտայքի, Գեղարքունիքի, Արագածոտնի մարզերից այս փուլում, հաջորդ փուլերում մենք մյուս մարզներն էլ ենք ունենալու, այսինքն ամբողջ հանրապետությունում է լինելու, ակտիվություն ցուցաբերեն, և սա շատ կարևոր է, մենք ընդհանրապես բոլոր ոլորտներում ենք այս կոչը անում, բայց հատկապես հիմա կոնկրետ բարեկային ոստիկանությունում ես ցանկացա, որ մենք ուշադրություն հրավիրենք այս հնարավորությունների վրա, կրկնում ենք ցանկացած ոք կարող է